Մինչ որոշ շրջաններ բառացիորեն խեղդվում են ռեկորդային անձրևներից, մյուսները տառապում են աննախադեպ շոքից և ավերիչ փոթորիկներից, մոլորակի նույնիսկ կայուն անկյունները վերածվում են ռիսկային գոտիների։ Բայց կա մի կարևոր կետ։ Երբեմն մարդկության պատմությունը սեղմվում է մի կետում, երբ համակարգը տատանվում է կործանման և զարգացման նոր մակարդակի միջև։ Եվ հիմա հենց այդպիսի ժամանակ է։ Ամենափոքր գործողությունը, տեղեկատվություն, որոշում կամ քայլ կարող է փոխել ամեն ինչ։ Այսօր, անցած շաբաթվա կլիմայական իրադարձությունների դիտարկման ընթացքում մենք կխոսենք մարդկության համար բացված այս հնարավորությունների պատուհանի մասին։ Ռուսաստան։ Մայիսի վերջը անոմալ եղանակի նոր ալիք բերեց Ռուսաստան։ Յակուտիայում, մոլորակի ամենացուրտ շրջաններից մեկում, օդը տաքացել է մինչև +24.5 աստիճան Ցելսիուս, ինչը դարձել է օրվա նոր ռեկորդ։ Որոշ տեղերում ջերմաստիճանը հասել է գրեթե +32 աստիճան Ցելսիուսի։ Եվ այս պահին երկրի եվրոպական մասի հարավում, Սոչի քաղաքում, օրվա ընթացքում ջերմաչափը չի բարձրացել +18.9 աստիճանից ըստ Ցելսիուսի։ Անոմալ ջերմություն է հաստատվել նաև Արևմտյան Սիբիրում։ Մայիսի 23-ին Նովոսիբիրսկում օդը տաքացել է մինչև +30.3 աստիճան Ցելսիուս։ Քաղաքաբնակները փորձել են փրկվել շոկից շատրվաններում։ Իսկ Կրասնոյարսկում մայիսի 24-ին +33.7 աստիճան էր։ Երկու հոգի ջերմային հարվածի նշաններով տեղափոխվել են հիվանդանոց։ Իսկ մայիսի 27-ին մարդիկ նորից հագան բաճկոնները, քանի որ ջերմաստիճանը կտրուկ իջավ ու ձյուն եկավ։ Կարելիայում մայիսի 22-ին Լուղսկի շրջանում ձյուն է տեղացել, ջերմաստիճանը 0-ից ցածր է եղել։ 3 օր անց այստեղ մոլեգնում էր ամպրոպը, մինչև 5 սանտիմետր մեծությամբ կարկուտով, իսկ ջերմաստիճանը բարձրացավ մինչև +24 աստիճան։ Պետրոզավոդսկում գրանցվել է ջերմաստիճանի նոր առավելագույնը, +28.1 ըստ Ցելսիուսի, իսկ դրանից հետո քաղաքը ենթարկվեց փոշու փոթորկի հարվածի, ինչը բացարձակապես բնորոշ չէ այս տարածաշրջանի համար։ Մայիսի 24-ին ուժեղ քամով ուղեկցվող ամպրոպը հոսանքազրկել է Պսկովի մարզի Սեբեժսկի շրջանի 100-ից ավելի բնակավայրեր։ Ավելի քան 50 կիլոմետր ճանապարհներ հեղեղվել են ընկած ծառերով և ճյուղերով։ Մոսկվայում իսկական ամառային շոկ է սկսվել, ինչի պատճառով էլ հայտարարվել է եղանակային վտանգի նարնջագույն մակարդակ։ Չինաստան։ Մայիսի 22-ին կենտրոնական և հարավային Չինաստանի նահանգները բախվեցին եղանակային հերթական անոմալիաների հետ։ Տեղացին հանկարծակի հորդառատ անձրևներ, որոնք ուղեկցվեցին ամպրոպով, կայծակով և քամով։ Աղետի էպիկենտրոն է դարձել Հուբեյ նահանգի Ուհան քաղաքը։ Այստեղ օրական ռեկորդային 130.5 մմ տեղումներ են գրանցվել։ Այդ պատճառով առաջին անգամ հայտարարվել է արտակարգ ահազանգ քաղաքում տեղումների մասին։ Անձրևն ուղեկցվել է վայրկյանում ավելի քան 27 մետր արագությամբ քամով, որը տապալել է ծառերն ու գովազդային վահանակները։ Օդային հաղորդակցությունը Ուհան Տյանհե օդանավակայանում կաթվածահար է եղել։ 27 չվերթ հետաձգվել է, 44-ը չեղարկվել։ Գույչժոու նահանգի Ցինյանգ գյուղում մայիսի 21-ի երեկոյան սկսվող կարկուտով անձրևներ են տեղացել ողջ գիշեր։ Ջուրը լցվել է տները, որի մակարդակը հեղեղված սենյակներում հասել է 60 սանտիմետրի։ Իսկ առավոտյան զառիթափ լեռների լանջերից հողը փլուզվել է, թաղելով 8 տներ։ Ցավոք, 4 մարդ զոհվել է, և 17 մարդ համարվում է անհայտ կորած։ Հարկ է նշել, որ մայիսից առաջ Գույչժոու նահանգում իրականացվել է սողանքների համար վտանգավոր հատվածների գնահատում, Ցինյանգ գյուղի լանջը սակայն դրանց թվում չի ընդգրկվել, այնուամենայնիվ, նախորդ գիշեր տեղացած ծայրահեղ անձրևները հանկարծակի սողանք են առաջացրել։ Հերթական ողբերգությունը տեղի է ունեցել Գուանսի նահանգում։ Մայիսի 23-ի առավոտյան Սանշե գյուղի բնակիչները բարձր աղմուկ են լսել, որից հետո սարերից ջուր ու քարեր են թափվել։ Աղետը խլել է առնվազն 5 մարդու կյանք, և 3-ը անհայտ կորած են համարվում։ Չիլի։ Չիլիի Պուերտո Վարաս քաղաքի բնակիչները մայիսի 25-ի կեսօրին հանդիպեցին այս տարածքի համար հազվագյուտ երևույթի, և 1 կատեգորիայի տորնադոյի։
Տորնադոն 178 կիլոմետր արագությամբ անցել է քաղաքով, վնասելով մոտ 250 տների։ Տորնադոն պոկել է առևտրի կենտրոնի և շուկայի տանիքները, ջարդել ցուցափեղկերը, տապալել ծառերը և էլեկտրահաղորդման գծերը։ Արդյունքում ավելի քան 25,000 սպառողներ մնացել են առանց հոսանքի։ Քաղաքի ամենաշատ տուժած տարածքում տորնադոն մի քանի տներ տեղափոխել է 15 մետրով, իսկ որոշ նորակառույց շենքեր ամբողջությամբ ավերվել են։ Տարերային աղետի հետևանքով տուժել է 13 մարդ, որոնցից 6-ը հոսպիտալացվել են։ Բարեբախտաբար, զոհեր և վիրավորներ չկան։ Պուերտո Վարասի քաղաքապետը տեղի ունեցածը աննախադեպ է անվանել տարածաշրջանի համար։ Ավստրալիա։ Արևելյան Ավստրալիայում մայիսի 20-ից մի քանի օր է, ինչ ծայրահեղ տեղումներ են սկսվել։ Նոր հարավային Ուելսում ռեկորդային տեղումների պատճառ է դարձել դանդաղ շարժվող ցածր ճնշման համակարգը, որը 3 օրվա ընթացքում ավելի շատ անձրև է թափել, քան սպասվում էր 6 ամսվա ընթացքում։ Տեղ-տեղ 48 ժամվա ընթացքում տեղացել է ավելի քան 400 մմ անձրև։ Հանթերի և մերձավոր հյուսիսային ափի շրջաններում գետերը դուրս են եկել ափերից։ Դա հանգեցրել է լուրջ ջրհեղեղի։ Տասնյակ հազարավոր մարդիկ կտրվել են արտաքին աշխարհից։ Շատերը բարձրացել են տների և մեքենաների տանիքներ, որտեղից տարանվել են ուղղաթիռների միջոցով։ Ցավոք, 5 մարդ մահացել է։ Ջրհեղեղների պատճառով փակվել է ավելի քան 100 դպրոց, հազարավոր տներ ու ձեռնարկություններ մնացել են առանց էլեկտրականության։ Տարանման կենտրոններ են ստեղծվել այն մարդկանց համար, ովքեր ստիպված են եղել լքել իրենց տները։ Թարին դարձավ ամենաշատ տուժած քաղաքներից մեկը։ Այստեղ ընդամենը 2 օրվա ընթացքում 412 մմ անձրև է տեղացել, ինչը 5 անգամ ավելին է, քան սովորական մայիսյան նորման և տարեկան տեղումների գրեթե 1/3-ը։ Մենինգ գետի ջրի մակարդակը գերազանցել է 1929 թվականի ռեկորդային ջրհեղեղի մակարդակը։ Ենթադրվում է, որ միջին հյուսիսային ափին ավերվել կամ լրջորեն վնասվել են առնվազն 10,000 տներ և ձեռնարկություններ։ Մոտ 800 միավոր անշարժ գույք արդեն ճանաչվել է ոչ պիտանի և անապահով, և այդ թիվը շարունակում է աճել։ Նույնիսկ այն բանից հետո, երբ անձրևները դադարեցին և ջրի մակարդակը սկսեց իջնել, մարդիկ դեռ վտանգի տակ էին։ Ջուրը փողոցներում խիստ աղտոտված էր, հայտնվեցին օձեր և առնետներ, տեղ-տեղ էլեկտրական լարերը բաց էին։ Ափամերձ շրջանները լցված էին աղբով և սատկած կենդանիների դիակներով։ Վտանգի տակ էր հայտնվել նաև թասմանյան սատանաների, հազվագյուտ գիշատիչ պարկավորների արգելոցը, որոնք ապրում են միայն Ավստրալիայում և գտնվում են անհետացման եզրին։ Պակիստան։ Մայիսի 24-ին հզոր փոթորիկը, ամպրոպներով, կարկուտով և հորդառատ անձրևներով հարվածեց Պակիստանի կենտրոնական և հյուսիսային հատվածին ծայրահեղ շոկի ալիքից հետո, երբ ջերմաստիճանը բարձրացավ 45 աստիճանից բարձր։ Կատաղած տարերկը կաթվածահար արեց երթևեկությունը, ավերեց ենթակառուցվածքները և առաջացրեց էլեկտրաէներգիայի զանգվածային անջատումներ։ Քամին այնքան ուժեղ էր, որ փոկեց արևային մարտկոցները, արմատախիլ արեց ծառերը, օդ բարձրացնելով փոշին ու ավազը։ Մայրաքաղաք Իսլամաբադում ջրի հոսքերը լցվել են տները, լուրջ խնդիրներ ստեղծելով քաղաքացիների համար։ Քայդ-է Ազամ համալսարանի շենքի տանիքը փլուզվել է։ Հատկապես ծանր հարված է ստացել Փենջաբ նահանգը։ Լահոր քաղաքում մետրոյի գծերից մեկի գնացքները կանգնեցվել են, իսկ ուղևորները տարանվել։ Վատ տեսանելիության պատճառով բազմաթիվ վայրերում ավտոճանապարհները փակ են եղել։ Առնվազն 20 մարդ է զոհվել, ավելի քան 150 մարդ վիրավորվել է Փենջաբ նահանգում պատերի և տանիքների փլուզման, արևային մարտկոցների անկման և կայծակի հարվածների հետևանքով։ Աղետը քիչ էր մնում Կարաչիից Լահոր թռչող մասնավոր ավիաընկերության չվերթի վթարի պատճառ դառնար։ Լահորում վայրէջք կատարելիս, հենց որ ինքնաթիռը դիպել է թռիչքուղուն, հանկարծակի ուժեղ քամի և կարկուտ է սկսվել։ Օդաչուն շտաբ չեղարկել է վայրէջքը և ինքնաթիռը օդ բարձրացրել։ 10 րոպե ինքնաթիռը գտնվել է սաստիկ տուրբուլենտության գոտում, այս ու այն կողմ նետվելով։ Ինքնաթիռում խուճապ է սկսվել, ուղևորները սարսափից սկսել են բղավել։ Նրանցից մեկի խոսքով, սա իր կյանքի ամենավատ թռիչքն է եղել։ Արդյունքում ինքնաթիռը վերադարձել է Կարաչի, որտեղ բարեհաջող վայրէջք է կատարել։
Ուղևորները հրաժարվել են կրկին թռչել։ Հնդկաստան։ Մայիսի 21-ից հորդառատ անձրևով, կայծակով և կարկուտով ուղեկցվող ուժգին ամպրոպները հարվածել են մայրաքաղաք Դելիի կենտրոնական մասին և հարակից նահանգներին, առաջացնելով տրանսպորտային քաոս և հոսանքազրկումներ։ Ժամում ավելի քան 80 կմ արագությամբ քամիները փոշու փոթորիկ են առաջացրել, որը պատել է քաղաքը։ Ընդհանուր առմամբ, Նյու Դելիում գիշերը տեղացել է 71.4 մմ անձրև։ Նման անձրևից հետո այս տարվա մայիսին կուտակված տեղումները ռեկորդային են եղել 1901 թվականից ի վեր և 6 անգամ գերազանցել են ամսվա միջինը։ Աղետի հետևանքով փողոցները հեղեղվել են, վնասվել են էլեկտրահաղորդման գծերը, հետաձգվել ու վերահղվել են ավելի քան 450 չվերթներ։ Հատկապես տուժել է Ուտար Պրադեշ նահանգը, որտեղ սաստիկ փոթորիկը զանգվածաբար տապալել է ծառերը, ավերել շենքերը և խլել առնվազն 56 մարդու կյանք։ Բադայուն քաղաքում ուժեղ քամուց փլուզվել է Անանուխի յուղի գործարանի մի մասը, ինչը հանգեցրել է խոշոր հրդեհի։ Հումքի բարձր դյուրավառության պատճառով կրակի դեմ պայքարը շարունակվել է ողջ գիշեր։ Իսկ Մայնպուրի քաղաքում աղետը տապալել է էլեկտրահաղորդման գծերի մոտ 400 սյուներ, թողնելով թաղամասերը առանց էլեկտրականության։ Վատ եղանակը հարվածել է նաև ավիացիային։ Դելիից Շրինագար չվերթը թռիչքից 45 րոպե անց ուժեղ տուրբուլենտության մեջ է ընկել, ինքնաթիռը ենթարկվել է կայծակի հարվածի, իսկ օդանավի քիթը վնասվել է կարկուտից։ Բարեբախտաբար ինքնաթիռը, որում եղել է 227 մարդ, ապահով վայրէջք է կատարել։ Նոյդա քաղաքում մետրոյի աշխատանքը ժամանակավորապես կասեցվել է կարկուտի և տապալված ծառերի պատճառով։ Արևմտյան Հնդկաստանում մուսոնային անձրևները սկսվել են սովորականից 16 օր շուտ։ Անձրևների սեզոնի նման վաղաժամ մեկնարկ այստեղ չէր գրանցվել առնվազն 75 տարի։ Մայիսի 26-ի գիշերը Մումբայ քաղաքում տեղացել է անձրևների ավելի քան 5 ամսական նորման։ Սեյսմիկ ակտիվություն։ Մայիսի 22-ի առավոտյան 6 բալ ուժգնությամբ հզոր երկրաշարժ է տեղի ունեցել մոտավորապես 64 կմ խորության վրա։ Հերակլիոն քաղաքում տեղի է ունեցել շենքերի ճակատների մասնակի փլուզում, սեյսմիկ իրադարձությունը առաջացրել է քարաթափումներ և սողանքներ ճանապարհներին։ Ստորգետնյա ցնցումները զգացվել են ողջ Կրետեում, հարևան կղզիներում և Արևելյան Միջերկրական ծովի մի շարք երկրներում, այդ թվում Իսրայելում, Եգիպտոսում, Թուրքիայում, Լիբանանում և Հորդանանում։ Հիմնական երկրաշարժին հաջորդել են մի քանի հետցնցումներ, մինչև 3.8 ուժգնությամբ։ Սա մայիսին Կրետե կղզու մոտ 6-ից բարձր ուժգնությամբ երկրորդ երկրաշարժն է։ Մայիսի 23-ի վաղ առավոտյան 6.3 ուժգնությամբ հզոր երկրաշարժ է տեղի ունեցել Ինդոնեզիայի Սումատրա կղզու Բենկուլու նահանգում։ Ամենից շատ տուժել են Բենկուլու քաղաքը և նահանգի կենտրոնական շրջանները։ Տեղի բնակիչները պատմել են, որ իրենք արթնացել են ուժեղ ցնցումներից և խուճապահար դուրս են վազել, շատերը գիշերն անցկացրել են իրենց տներից դուրս, վախենալով հետցնցումներից։ Պաշտոնական տվյալներով վնասվել է ավելի քան 200 շինություն, ինչպես բնակելի, այնպես էլ հասարակական շենքեր։ Ամբողջությամբ փլուզվել է 8 շենք։ Որոշ բնակիչներ տուժել են, սակայն բարեբախտաբար զոհեր և վիրավորներ չկան։ Անցած շաբաթվա ընթացքում մոլորակը ցնցվել է ևս 2 հզոր սեյսմիկ իրադարձությունից։ Մայիսի 23-ին 6 բալ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել Ավստրալիայի հարավում, Մակուարի կղզու մոտակայքում։ Մայիսի 25-ին 6 բալ ուժգնությամբ սեյսմիկ իրադարձություն է գրանցվել Խաղաղ օվկիանոսի Տոնգա արշիպելագի տարածքում։ Երկրաշարժերը գնալով ավելի հաճախակի են դառնում, դրանց աճն արդեն երկրաչափական բնույթ է ստացել։ Ալլատրայի գիտնականների խմբի կողմից տարիներ առաջ արված կանխատեսումն իրականանում է սարսափելի ճշգրտությամբ։ Այժմ 6-ից ավելի բալ ուժգնությամբ սեյսմիկ իրադարձություններ գրանցվում են գրեթե 2 օրը մեկ։ Յուրաքանչյուրը կարող է ստուգել դա։ Պարզապես ձեր հեռախոսում տեղադրեք երկրաշարժերի մոնիթորինգի հավելվածը։ Սեյսմիկ ծառայությունները չափազանց դանդաղ են ամփոփում տեղեկատվությունը, բացի այդ, որոշ իրադարձությունների մեծությունները թերագնահատված են, իսկ մյուսները առեղծվածային կերպով անհետանում են տվյալների բազաներից։ Հետևաբար, ձեր անձնական դիտարկումները կարող են ավելի հուսալի լինել։
Այլևս չենք կարող հուսալ, որ ամեն ինչ ինքնըստինքյան կլավանա։ Պետք է շտապ, արտակարգ միջոցներ ձեռնարկել։ Իսկ ԱԼԼԱՏՐԱ-ի գիտնականների միջազգային թիմն առաջարկում է կլիմայական ճգնաժամից դուրս գալու գիտականորեն հիմնավորված ելք, կոնկրետ ինժեներական լուծումներ, որոնք կարող են կանխել մոտալուտ աղետը եւ ապահովել մոլորակի անվտանգությունը ներկա եւ ապագա սերունդների համար։ Իր ուղերձում ԱԼԼԱՏՐԱ միջազգային թիմի գիտնական դոկտոր Էգոն Չոլակյանը կիսվում է ոչ միայն լուծումներով, այլ բեկումնային տեխնոլոգիաներով, որոնք կարող են փոխել ֆիզիկայի մասին մեր տեսակետը եւ նոր դարաշրջան բացել գիտության մեջ։ Սա տեսություն չէ, սա է մարդկության փրկության իրական ճանապարհը։